Մարդու իրավունքների պաշտպանի դիմումի հիմքով սահմանադրական դատարանը հակասահմանադրական է ճանաչել օրենսդրական կարգավորումներ դրանք քրեակատարողական հիմնարկի պետին հնարավորություն են տալիս պատժախուց տեղափոխված անձանց անկախ որևէ հանգամանքից մեխանիկորեն զրկել արտաքին աշխարհի հետ կապից MIP-ն արձանագրել է որ այս պայմաններում չի ցուցաբերվում անհատական մոտեցում լրացուցիչ զրկանք էր ըստեյության առաջանում մարդը զրկվում էր միանգամից հեռախոսակապից նամակագրությունից Սահմանադրական դատարանը վերահաստատել է պաշտպանի դիրքորոշումը պատժախուց տեղափոխված անձանց նկատմամբ կիրառվող լրացուցիչ սահմանափակումները պետք է անմիջական կապ ունենան թույլ տված խախտման հետ իսկ հիմնական իրավունքների եւ ազատությունների սահմանափակումները պետք է անդրաժեշտ լինեն իրավաչափ նպատակին հասնելու համար դեպք կա որ ենթադրեն քրեակատարողական ծառայությունը իսկապես գտնում է որ պետք է սահմանափակել հեռախոսային խոսակցությունը, բայց դա պետք է լինի հիմնավորված, դա պետք է հանձնվի անձին որոշումը, բողոքարկելու հնարավորությամբ։ Սահմանադրականը որոշել է, որ վիճարկվող կարգավորումները հակասում են սահմանադրության այն հոդվածներին, որոնք երաշխավորում են մասնավոր եւ ընտանեկան կյանքի անձեռնմխելիության, հաղորդակցության ազատության իրավունքները, համաչափության սկզբունքը։ Դատարանն ազգային ժողովի եւ կառավարության համար վերջնաժամկետ է սահմանել հունիսի 5-ը, որ վիճարկված դրույթները համապատասխանեցվեն որոշման պահանջներին, այլապես դրանք կճանաչվեն ուժը կորցրած։ Վստահեցնում եմ ձեզ, որ նշյալ օրենսդրական փաթեթներում մենք անպայմանորեն կանենք այդ փոփոխությունը։ Մարդու իրավունքների պաշտպանի ուշադրության կենտրոնում է նաև կալանավորված անձանց ընտանիքի հետ տեսակցությունից զրկելու մեխանիզմը։ Իրավասությունը վերապահված է քննիչին, MIP-ի մոնիտորինգը ցույց է տալիս, որ ընտանիքի հետ կապը սահմանափակվում է առանց պատշաճ հիմնավորման, սա հակասում է եվրոպական չափանիշներին։ Պաշտպանի գրասենյակը մշակել է օրենսդրական փոփոխությունների փաթեթ, որն ուղարկվել է արտարադատության նախարարություն եւ ազգային ժողովի հանձնաժողովներ։ Անի Ավետյան, Զոհրաբարոյան, ժամ լրատվական։